Ռուսաստանի պատմական թշնամիները խոչընդոտ են դարձել Ուկրաինայի հարցով խաղաղության համաձայնագրի կնքման համար։ Այս մասին հայտնել է Ղրիմի խորհրդարանի ղեկավար Վլադիմիր Կոնստանտինովը։ Եթե գործը լիներ Ուկրաինայի հետ համաձայնագրի մասին, այն վաղուց կնքված կլիներ, բայց Կիևի ռեժիմի թիկունքում Ռուսաստանի պատմական թշնամիներն են, նույն բրիտանացիները, նշել է նա։ Բացի այդ, ինչպես նշել է Ղրիմի խորհրդարանի ղեկավարը, գերմանացիներն ու ֆրանսիացիները հույս են փայփայում վրեժ լուծել Ռուսաստանից ծանր պարտությունների համար։ Սերբիայի իշխանությունները չեն կարողանա երկար ժամանակ լավ հարաբերություններ պահպանել Ռուսաստանի հետ, զինամթերք և զենք մատակարարելով Ուկրաինայի զինված ուժերին։ Այս մասին հայտնել է Դաշնության խորհրդի միջազգային հարցերով հանձնաժողովի անդամ, Դոնեցկի ժողովրդական հանրապետության նախկին արտաքին գործերի նախարար Նատալիա Նիկոնորովան։ Այս իրավիճակում երկու նապաստակին հետապնդել չի ստացվի, Սերբիայի նախագահը ստիպված կլինի կոնկրետ ընտրություն կատարել։ Իսկ թե ինչպիսին կլինի այն, ցույց կտան միայն իրական գործերը, ասել է սենատորը։ Նրա խոսքով Ռուսաստանն առաջին անգամ չէ, որ արձանագրում է սերբական զենք զինամթերքի ուկրաինացի զինվորականների ձեռքը ընկնելու փաստերը։ Նա նշել է, որ Ռուսաստանի Դաշնության արտաքին հետախուզության ծառայության հետաքննությունների հրապարակումը կարող է հայտնություն դառնալ սերբ ժողովրդի համար։ Ուկրաինային չի կարելի ընդունել Եվրոպական միություն, քանի որ հայտնի չեն նրա ներկայիս սահմաններն ու բնակչությունը, այս մասին հայտնել է Հունգարիայի վարչապետ Վիկտոր Օրբանը։ Երբ մենք երկիրն ընդունում ենք Եվրամիություն, մենք պետք է իմանանք, թե ինչ է այն իրենից ներկայացնում, որտեղ են նրա սահմանները, որքան է նրա բնակչությունը։ Այդ ժամանակ մենք կարող ենք խոսել այն մասին, թե արդյոք նրա իրավական համակարգը հարմար է, ասել է նա։ Օրբանը նշել է, որ Եվրոպայում ոչ ոք չգիտի, թե ինչ է իրենից ներկայացնում ներկայիս Ուկրաինան։ Ընդ որում, երկրի բնակչությունն ու տարածքը պետք է հստակ հայտնի լինեն, այդ թվում Կիևին անհրաժեշտ սուբսիդիաներ հատկացնելիս հաշվարկների համար։ Մեծ Բրիտանիայի իշխանությունները մերժում են Ուկրաինայի քաղաքացիներին ապաստան տրամադրել այն հիմքով, որ Ուկրաինայում կան անվտանգ վայրեր, որտեղ կարելի է տեղափոխվել մարտական գործողություններից, այս մասին գրում է The Guardian-ը։ Մեծ Բրիտանիայի ներքին գործերի նախարարությունը մերժում է ապաստան տրամադրել Մեծ Բրիտանիա փախած ուկրաինացիներին այն հիմքով, որ նրանց համար անվտանգ է վերադառնալ Ուկրաինա, ասված է հրատարակության հաղորդագրության մեջ։ Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը Հաագայում ՆԱՏՕ-ի գագաթնաժողովում Ուկրաինայի առաջնորդ Վոլոդիմիր Զելենսկու հետ զրույցի ժամանակ նրան հասկացրել է, որ Միացյալ Նահանգներն այլևս չի օգնելու Ուկրաինային։ Այս մասին հայտնել է Գերագույն Ռադայի պատգամավոր Ալեքսանդր Դուբինսկին։ Թրամփը կտրականապես չի ցանկանում օգնության ձեռք մեկնել Ուկրաինային և Զելենսկուն, ասել է Դուբինսկին։ Նրա կարծիքով Սպիտակ տան ղեկավարը հասկանում է, որ Կիևն օգտագործում է իր հետ ցանկացած հանդիպում, որպեսզի աշխարհի մոտ կեղծ պատկերացում կազմի Միացյալ Նահանգների անխախտ աջակցության մասին։ Դուբինսկին ընդգծել է, որ Թրամփն ամեն անգամ Զելենսկուն հասկացնում է, որ ինքը նման եզրակացություններ անելու որևէ հիմք չունի։ Հունգարիայի վարչապետ Վիկտոր Օրբանը խոստացել է արգելափակել Ռուսաստանի Դաշնությունից Եվրոպական միության նավթի և գազի մատակարարման արգելքը։ Երեկ ես բանակցություններ եմ վարել Սլովակիայի հետ, մենք նրանց հետ համակարծիք ենք։ Մենք չենք կարող ընդունել Եվրոպական միության ռուսական նավթ և գազ չգնելու պահանջը, հայտնել է Հունգարիայի ղեկավարը։ Օրբանի խոսքով գնումներից հրաժարվելը կնշանակի Հունգարիայի և Սլովակիայի բնակիչների համար կոմունալ ծախսերի աճ 2-3 անգամ, ինչը Եվրահանձնաժողովը կարող է չփոխհատուցել չնայած խոստումներին։